Ազգային ժողովրդավարական բևեռի պատգամավորության թեկնածու Վոլոդյա Ավետիսյանը նստացույց է իրականացրել Ազատության հրապարակում։ Հարությունյանի պահանջն է Հայաստանի առաջին հանրապետության իրավահաջորդություն, միջազգայինորեն ճանաչված մեր սահմանների ամրագրում։ Ավետիսյանն ասել է, նստացույցը նրա համար է, որ ժողովրդին նաև իրազեկեն, որ մասնակցում են առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Ասում է, անշահախնդիր են, պայքարում են արդարության, ազնվության ու պետություն ունենալու համար։ Վոլոդյա Ավետիսյանը նաև պատասխանել է հարցին, ինչու է կարևոր, որ ԱԺԲ-ն հայտնվի Ազգային ժողովում։ Ամենակարևորը, որպեսզի ունենանք անկախ, իրական անկախ պետություն, ազգային պետություն, որը որ կծառայի հայ ժողովրդին։ Բևեռը գալիս է ծառայելու համար, չի գալիս թալանելու համար։ Ցանկալի է, որ ընտրեն 8-ին, որովհետև միակ ազգային ուժն է այսօր, միակ կուսակցությունն է, որ բարձրացնում է Վիլսոնյան իրավարար վճիռի Հայաստանը կադաստրի թուղթ ունենալով այդ քարտեզը, դա է Հայաստանը մեր համար։ Ուստի կոչ եմ անում հայ ժողովրդին մի անգամ ճիշտ ընտրություն կատարեն եւ ընտրեն Բևեռին, ազգային ժողովրդական ուժին, որը որ անշահախնդիր է, արդարության համար է պայքարում, ազնվության համար է պայքարում, պետություն ունենալու համար է պայքարում։ Ոչ մի կերպ չենք ծախվում, ոչ մեկի չենք ծախվում, ոչ մեկ չեն կարող մեզ թելադրեն։ Մենք ամեն ինչ անում ենք հայ պետության համար, հայ ժողովրդի համար, թասիբ արժանապատվության համար։